Կամ այդ նույն ասում է գործարանային արտադրության դե 30։ Այսինքն մնացածները գործարանային արտադրության չի։ Հիմա մի տարվա, 5 տարվա, 10 տարվա արտադրության տարբերությունը։ Որ թվերին է էլի արտադրվել։ Դե 30, հələ նայեք մեր ինչի շուրջ է, էլ էս ամեն ինչը գնում։ Դե ովքեր չգիտեն, ասեմ, դե 30-ը հրետանային միջոց է, որը երկար ժամանակ, ընդ որում ասեմ, բավականին էֆեկտիվ կիրառվել է եւ այլն, այսինքն խնդիրը դա չէ։ Ընդ որում ես այսքան ժամանակ որևէ հրամանատարից, որևէ զինվորական չեմ լսել, որ օրինակ 44-օրյա պատերազմում մեկը գա ասի, արա գիտես, դե 30-ը մեզի քաշեց, որտեվ էսի սենց եղավ, նենց եղավ, այ որ գործարանային ելներ 5 տարվա, օրինակ սենց խնդիր լուծած կլներ։ Բայց հիմա դա այն քո այն առաջին մտքին են գալի, Կարճ ջան, որ դու ասում ես, այս այն ինչ որ ցուցադրվել է, դա մի 10-15 տարի առաջվա պատերազմի համար նախ։ Հիմա նույն դե 30-ի հարցը։ Ես դե 30-ը կարա իրավիճակներ ելնի, մարտական գործողություններ, որը ինքը էլի իր խնդիրը կատարի, մտնի ու ընդ որում հրետանու դիպուկարն է համարվում դե 30-ը։